Հայաստանում հավատարմագրված ավելի քան 1 տասնյակ դիվանագետներ եւ գործարար համայնքի 50 ներկայացուցիչներ մասնակցել են Հայաստանի գործարար համայնքի խոշորագույն միջոցառումներից մեկին։ Քննարկելու բիզնեսն ու մշակույթը հնարավոր գործակցության ներուժը։ Միջոցառումն արդեն 3-րդ տարին է ինչ կազմակերպվում է Galaxi ինկերությունների խմբի եւ եվրոպական բիզնես ասոցիացիայի կողմից։ Հայաստանում հավատարմագրված եվրոպական դեսպանատների գործունեության աճ աջացությամբ եւ մասնակցությամբ Galaxi ինկերությունների համահիմնադիր եւ գլխավոր տնօրեն Խաչատրյանը, որը նաև եվրոպական բիզնեսասոցիացիայի կառավարման խորհրդի անդամ է, կարևորում է նման միջոցառումները։ Գալակսիի <Galaxy> համար եվրոպական ուղղությունը ռազմավարական նշանակություն ունի, քանի որ մենք ունենք 200-ից ավել գործընկերներ Եվրոպայից, եւ նմանատիպ միջոցառումները մեզ համար շատ կարևոր են։ Սա միայն նախաճաշ չէ, այլ կատարված աշխատանքային ստեղծագործ ու նորարար մտածումներ, գտնելու ճանապարհ եւ համատեղ տեսլականի ձևավորում։ Սա մի հարթ հակևորտ է, որտեղ մենք կարողանում ենք խոսել մարտահրավերների, սեփական հաջողությունների մասին եւ կապ հաստատել Եվրոպայի եւ Հայաստանի միջեւ։ Հայ գործարարները հանդիպում են իրենց արտասահմանյան պոտենցիալ գործընկերների հետ եւ կարծում եմ սա այս հանդիպման լավագույն կողմերից մեկն է։ Ես անձամբ միջոցառումից հետո հանդիպումներ եմ ունենալու հայ գործարարների հետ։ Թե մարդեմ շփումներն ու քննարկումները անփոխարինելի նշանակություն ունեն հետագա գործակցության համար։ Բիզնես նախաճաշը տեղի ունեցել Հայաստանի նկարիչների միության գլխավոր ցուցասրահում։ Բիզնես նախաճաշը հրաշալի առիթ է նաեւ ներկայացնելու միмянց ներուժը եւ սահմանելու գործակցության նոր ձեվաչափեր։ Հանդիպմանն կա <N> Յուկոմի <-därk> գլխավոր տնօրեն Ռալֆ Յերիկյանը նշել է որ ընկերության կողմից իրականացվող քաղաքականությունը մարզերում համընկնում է հայաստանում հավատարմագրված վորոշ դեսպանությունների մտեցումներին <N -där> <N -där> Ես ձեզ կպատմեմ մի պատմություն, որը Յուկոմի այսօրվա եւ աղվա մասին է։ Ես խոստանում եմ, որ առաջիկա մի քանի տարիների ընթացքում Յուկոմը կգրավի բարձր գագաթներ, որովհետեւ մենք հավատարի մենք մեր երկրին եւ մեր բաժանորդներին։ Այժմ մենք առաջին տեղում ենք ֆիքսված կապի වලորտում եւ առաջնային դիրքեր ենք զբաղեցնում հերրահաղորդակցության միուս වලորտներում այս ամենին մենք հասել ենք նաեւ նրա շնորհիվ որ սկսել ենք հzորացնել ընկերության մարզային ընդհանակառուցվածքները եւ ոկնել մեր հայրենակիցերին կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակերում Հայաստանում Լեհաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Պյոտր Սկվեչինսկին կարեւորել է Հայաստանի հետ գործակցությունը Հայաստանն ընդնանում է սեփական արտադրանք ստեղծելու եւ այն արտահանելու ճանապարով, բայց ունի նաեւ ներքին իրացման ներոժ եւ ցանկանում է այն ավելի հզորացնել։ Կարծում եմ, որ այս ճանապարին Հայաստանը վստահելի գործընկեր է։ Կարևորելով նման նախաձեռնությունները Եվրոպական բիզնես ասոցիացիա հասարակական կազմակերպության տնորեն Դիանա Սարումովան նշել է, որ այս զեվաչափը բիզնես համայնքին հնարավորություն է տալիս հանդիպելու դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ։ Մենք շատ հաճախ ենք կազմագերպում այսպես կոչված պետական մասնավոր երկխոսության հարթակներ, որտեղ հանդիպում են տարբեր սեկտորների ներկայացուցիչներ եւ ինֆորմացիայի փոխանակումը տեղի ունենում։ Գալաքսի ինկերությունների խմբի համահիմնադիր եւ կառավարման խորհրդի համանախագահ Արտյոմ Խաչատրյանն ելասել է. «Պետք է հաճախ հանդիպենք, որպէսի քննարկումներով փորձենք փոխել բիզնես միջավայրը, քանի որ մեր նպատակն է ոլորտի բարելավումն ու զարգացումը։ Եվրոպական երկրների մեր պատվարժան դեսպանների եւ հայ գործարարների նման զեվաչափով հանդիպումները մեծ կարեւորություն ունեն, որովհետեւ ըստիս հնարավորությունների պատուհան են բացում հայ գործարարների համար դեպի Եվրոպա։ Վստահ են որ այս հանդիպումների ընթացքում կձևավորվեն ն ներ, որոնց մասին հաջորդ տարի հնարավորություն կունենան հպարտությամբ խոսելու։ Նշենք, որ միջոցառումը կազմակերպել է Աքսել Մոնտրիան և գործընկերներ հաղորդակցության ընկերության կողմից, որը եվրոպական ցանցի անդամ, որակավորված ընկերություն է։ Լուսինե Գրիգորյան Ֆրինյոս ազատ լուրեր։